Ուրեմն միացել քաղաքագետ Արա Պողոսյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ավարտեց ԱՊԳ գաթաժողովը, կարելի ինչ-որ ամփոփիչ մտքեր իհարկե արտահայտել։ Ուզում եմ հարցնել, Սանկտ Պետերբուրգը ինչ-որ բան փոխեց հայ-ադրբեջանական շփումներում ձեր պատկերացումներում։ Կարծում եմ ոչ, եւ չէր էլ կարող օբյեկտիվ իրականության մեջ որևէ էական բան փոխել, հատկապես եթե հաշվի առնենք դրանից հետո տարածված հայտարարությունները, չնայած ռուսական եւ ադրբեջանական մամուլում բավականին այսպես հուսալիող տեղեկատվություններ դաշտ նետվում, բայց այնուամենայնիվ ըստ էության սա առաջին տարին չի, որ Ռուսաստանի Դաշնությունում հանդիպումներ են տեղի ունենում եւ հուսադրող հայտարարություններ են լինում։ Եվ այստեղ ես կարծում եմ, որ պետք է մենք ընդհանուր խորքային իմաստով դիտարկենք, իսկ խորքային իմաստով բնականաբար չէր կարող օբյեկտիվ իրականության մեջ սա որևէ էական փոփոխություն մտցնել հայ-ադրբեջանական հարաբերությունների մեջ, այդ թվում նաև Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հարաբերությունների մեջ։ Այդ անսպասելի հանդիպումը կայացավ ի վերջո Փաշինյան Ալիև ոտքի վրա, չնայած ռուսական կողմը ոգևորվել է դրանից, դա երևի համարում է հենց Ռուսաստանի ձեռքբերում, որ Արցախի հայաթափումից հետո առաջին անգամ են շփվում ղեկավարները։ Եվ ըստ էության Ռուսաստանի Դաշնության տարածքում։ Ահա, ճիշտ նկատեցիք։ Այսինքն կողմերի վրա որևէ տեղից ազդեցություն կա։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը ունի իր հստակ օրակարգը, անկախ նրանից, թե ինչպիսի ազդեցություններ կլինեն, եւ Ադրբեջանը օգտագործում եւ օգտագործելու է բոլոր հնարավորությունները, հատկապես Արցախի էթնիկ զտումից հետո Ադրբեջանի քաղաքական խոսույթի մեջ եւ քաղաքական վարքագծի մեջ որոշակի տրանսֆորմացիա տեղի ունեցավ։ Եթե մինչ այդ Ադրբեջանը ձգտում էր նաև արևմտյան հարթակները օգտագործել իր շահերի սպասարկման համար, հիմա կարծեք թե Ադրբեջանը փորձում է հրաժարվել կամ շրջանցել այս հարթակները եւ դաշտ է նետում երկկողմ ձևաչափում խնդիրները քննարկելու եւ լուծելու տարբերակը, եւ ըստ էության նաեւ սրա փոխարինող տարբերակը արդեն տարածաշրջանային հարթակներում մասնավորապես Ռուսաստանի միջնորդությամբ կլինի, թե տարածաշրջանային նախկինում ձևավորված եւ այդպես էլ ըստ էության հաջողություն չգրանցած 3:3, որը դարձավ 3:2 ձևաչափ, ահա այս ձևաչափերը օգտագործելով։ Ինչու է սա Ադրբեջանի համար կարևոր, որովհետեւ ըստ էության արևմտյան հարթակներում այն խոստումները, որոնք տվել էր, սա հրաշալի հնարավորություն է իր համար շրջանցելու նախկինում տված բոլոր խոստումները եւ պարտավորությունները, եւ նոր էջից սկսել հայ-ադրբեջանական այսպես կոչված հարաբերությունների կարգավորումը։ Ինչու եմ ասում այսպես կոչված, որովհետև ես վստահ եմ, որ Ադրբեջանի այս պահին ռազմավարական խնդիրը ոչ թե հարաբերությունների վերջո կարգավորել է եւ խաղաղության, ինչպես դաշտ է նետվել, դարաշրջան բացելն է, այլ ընդամենը որոշակի ժամանակահատված շահելը եւ իր համար նոր կազուս բելիներ թողնելը։ Ինչու եմ ասում կազուս բելիներ, որովհետեւ այն տարբերակը, որի մասին այսօր խոսվում է, մասնավորապես սահմանների սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքները թողնել խաղաղությամբ այսպես կոչված Բաքվի առաջարկն է։ Այո, առանձնացնել պայմանագրից, այո, լուծել, սա ինքնին խնդիր է եւ Հայաստանի համար ռազմավարական։ Ինչ եք տեսնում դրա կոնտեքստում։ Եթե այսպես կոչված խաղաղության պայմանագիրը չի սա, ենթադրենք Երևանը համաձայնում է կնքում այն պայմանագիր եւ անցնում սահմանազատման աշխատանքներին տևական ժամանակով։ Այո, սա նշանակում է, որ տեսեք, խաղաղության պայմանագրի կնքումը ինքնին չի նշանակում, որ հարաբերությունները ամբողջովին կարգավորվում են, այլ ընդամենը սա նույնը ասաց մեր գործընկերը Մոսկվայից այսօր։ Այո, սա ընդամենը լինելու այն հիմնարար փաստաթուղթը, որի վրա եւ որին կողմերը հղումներ են կատարելու, բայց քանի որ սահմանների մասով հստակեցում չի ապահովելու այս փաստաթուղթը, ապա Բաքուն ցանկացած պահի կարող է ցանկացած նոր առաջարկ, նոր քարտեզներ առաջ բերել եւ անընդմեջ շարունակել այդ բանակցությունները, ինչեւ կհանգեցնի սահմանազատման
սահմանագծման եւ սահմանազատման։ Չէ, ես նկատի ունեմ այն հանգամանքը, որ խաղաղության պայմանագիրը ենթադրենք, ինչ որ մի կետի հասնում են, կնքում են։ Որից հետո ենթադրենք էլի մի սահմանային վեճ է առաջանում, կրակելու են նորից։ Դատելով Բաքվի ձեռագրից չի փակելու այդպես է։ Վստահաբար ոչ, վստահաբար ոչ, որտեղ մենք նախկինում 1994 թվականին զինաթաթար ենք ընկել, որից հետո բնականաբար այդ փոխհրաձգությունները միշտ եղել են, հաճախ Բաքուն ինքն է եղել դրանց եւ գլխավորապես Բաքուն ինքն է եղել դրանց նախաձեռնողը, այդ թվում 2016 թվականի, 2020 թվականի ռազմական գործողությունները, պատերազմական գործողությունները եւ դրանից հետո նոյեմբերի 9-ի հայտարարությունը ինքնին հրադադարի մասին հայտարարություն էր, որը պետք է լիներ մինչ խաղաղության պայմանագիրը այդ հիմնարար փաստաթուղթը։ Եվ այստեղ ես կցանկանայի հստակ եւս մեկ հանգամանք նշել, որ կարեւոր է նաեւ թե ով է ստանձնում այս պայմանագրի, այսպես ասենք, արբիտերի դերը կամ հովանավորի դերը, որովհետեւ առնվազն եթե պայմանագիրը չի ապահովվելու այնպիսի պետության կամ պետությունների կողմից երաշխավորված գործողություններով, որպիսի պայմաններում կողմերը զերծ կմնան որևէ կլինի շատ թույլ փաստաթուղթ։ Վստահաբար, եւ վստահեմ դա կլինի փաստաթուղթ, ինչպես նոյեմբերի 9-ի հայտարարություններ, եւ մենք ըստ էության բախվել ենք նույն խնդիրներին, որոնց բախվեցինք նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարություններից հետո։ Այդ քո նշածի առումով երբեմն Հայաստանի ղեկավարների կողմից լսում ենք արտահայտություններ, թե կան տարածքներ, որտեղ մենք ենք գտնվում հիմա, որ պատկանում է իրականում Ադրբեջանին, ես չգիտեմ դա ինչ հաշվարկով է արվում եւ ինչու է հիմա դա արվում, դա ավելի կարևոր հարց է, որովհետեւ դա բախվում է այն հարցին, թե դուք եկել մտել եք Հայաստան, հիմա երբ եք դուրս գալու այստեղից, չէ՞։ Այո, հասկացաք, ես ինչ նկատի ունեմ։ Այո, ինչ որ վտանգավոր հավասարակշռության ձգտում եմ տեսնում այն հայկական կողմից։ Սա կարծում եմ որոշակի կուլիսային ինչ որ պայմանավորվածությունների արդյունք է, որովհետև տրամաբանությունից դուրս է, որ հայկական կողմը սեփական նախաձեռնությամբ այսպիսի հայտարարություններ կատարի։ Ինչու՞։ Որովհետև եւ հայկական կողմը եւ ադրբեջանական կողմը, հատկապես ադրբեջանական կողմը օգտագործում է պայմանական սահման ասված եզրույթը, ինչը նշանակում է, որ Ադրբեջանի կողմից այդ պահին գծված սահմանը պայմանական է եւ դա մշտական սահման չի իր համար։ Ինչը հայկական կողմը ասում, հայկական կողմը ըստ էության նույն կազուս բելի տարբերակն է այստեղ գործում, հայտարարում է, որ մենք էլ որոշակի տարածներում են գտնվում, որը մեզ չի պատկանում։ Սա ինքնին խնդիր է եւ ես չգիտեմ մարտավարական ինչպիսի հաշվարկների վրա է այս հայտարարությունը կատարվում, կամ արդյոք որևէ քննարկում եղել է նախապես մինչ այս հայտարարությունը, բայց սա ռազմավարական իմաստով Հայաստանի Հանրապետության համար վաղը դառնալու է լրջագույն խնդիր, եւ մենք կանգնելու ենք լրջագույն խնդիրների առաջ։ Եթե նկատի ունեն այսպես կոչված անկլավները, որի մասին Բաքուն բազմիցս խոսում է, սակայն չգիտես ինչու չի նշում, որ հայկական էքսկլավ է գործում, գոյություն ունի իր տարածքում, սա եւս ինքնին խնդիր է, որովհետեւ ստացվում է, որ Բաքուն որևէ կերպ չի շոշափում այնպիսի խնդիր, որի մասին հայկական կողմը ինքն է շոշափում, եւ Բաքուն համառորեն այսպիսի խնդիրները շրջանցում է, եւ կարծում եմ այս շրջանցման նպատակներից մեկը այն է, որ Բաքուն նպատակ չունի որոշակի տարածք մասնավորապես Արցվաշենի էքսկլավը վերադարձնելու Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ներքո, սակայն ունի պահանջներ։ Դե տեսեք, մյուս նրբությունը այստեղ, մենք ինքներս սահմանային վիճելիություն ենք մտցնում այս ամենում, հետո էլ ասում, թե ՀԱՊԿ-ը ինչու է ասում, ձեր սահմանը չենք տեսնում, որտեղ գալ կանգնել, չէ՞։ Այո, սա հենց սա նկատն եմ, երբ ասում եմ ռազմավարական իմաստով Հայաստանի համար սա լրջագույն խնդիրներ է ստեղծելու ապագայում, եթե այսօր մենք նկատում ենք, մենք ՀԱՊԿ-ին մահանա ենք տալիս, որ ինքը իր անգործություն արդարացնի այդ կերպ։
Գիտեք, ես կարծում եմ ամեն դեպքում այն ինչ կապված է ՀԱՊԿ-ի հետ որպես ռազմաքաղաքական կառույց, այստեղ խնդիրը նույնիսկ այն չի, որ հայկական կողմը հայտարարում է որպես արդարացում, որ ռուսական կողմը եւ ընդհանրապես ՀԱՊԿ-ը կառույցը չի ճանաչում Հայաստանի հստակ սահման, դա է խնդիրը, այլ այստեղ խնդիրը բոլորովին այլ է, այստեղ խնդիրը շահերի բախումն է հենց ՀԱՊԿ-ի ներսում, չհամաձայնվածության եւ այլն։ Սահմանների խնդիրը ընդհանրեն այստեղ այն շղարշն է, որով կողմերը արդարանում են։ Ես դա նկատի ունեի, ճիշտ։ Որով կողմերը ընդհանրեն արդարանում են։ Բայց այստեղ մենք ունենք այսպես կոչված խաղաղության պայմանագրի հետ կապված այլ ավելի մեծ վտանգ, որը ընդամենը դեկտեմբերի 26-ին, այսինքն 3 Ադրբեջանի Միլի Մեջլիսը ընդունեց հայտարարություն, այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի Ադրբեջանից բռնագաղթվածների վերադարձի մասին, որը ըստ էության իրավական մակարդակում, որը նաև իրավաքաղաքական հայտարարություն կարելի է համարել, այս մակարդակում ամրագրվում են նոր պահանջներ Հայաստանի Հանրապետությանը, ինչ են հենց հիմա սա ընդունում, երբ կողմերը խոսում են, որ մոտ են այսպես կոչված խաղաղության պայմանագիր ստորագրելուն։ Բնականաբար այստեղ Բաքուն ունի իր հստակ ռազմավարությունը, եւ այս հայտարարությունը, որ ընդունեց Միլի Մեջլիսը, ընդամենը մարտավարական քայլերից մեկն է, որը օգտագործելու է Հայաստանի դեմ, կլինի դա խաղաղության պայմանագրի մեջ համահավասարեցնելով կամ համահարթեցնելով Արցախից էթնիկ զտման ենթարկված մեր հայրենակիցների վերադարձի խնդիրը այս խնդրի հետ, թե դա կլինի հետագայում նոր պահանջներ Հայաստանի Հանրապետությանը ներկայացնելու տեսքում, այդ թվում նաև փոխհատուցման պահանջ Հայաստանի Հանրապետությանը ներկայացնելու մասով։ Ի միջայլոց Ադրբեջանում սա բավականին ակտիվ քննարկվում էր, հատկապես 2021-22 թվականներին, այս տարի եւս այս իմաստով բավականին լուրջ հայտարարություններ եղան, որ ինչ որ ամփոփիչ արդեն տվյալներ ունեն, թե ինչպիսի վնաս է հասցվել եւ այլն եւ այլն։ Եվ Բաքվից բավականին բարձր մակարդակում, այդ թվում Հաջիևի Բերանով հայտարարում են, որ սա կապ չունի խաղաղության գործընթացի հետ եւ սա առանձին գործընթաց է Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Եթե համադրելու լինենք այս ամբողջը, խաղաղության պայմանագիրը ընդամենը առաջին էտապն է Բաքվի համար, որին հաջորդելու է Հայաստանի Հանրապետությունից այլ պահանջներ, որոնց հիմքերը ստեղծվում է արդեն այսօր։ Հիմա մի շատ կարևոր հարց է. Որևէ օրակարգում Արցախին, արցախցիներին վերաբերող ձևակերպում կա թե չէ։ Այս պահին ըստ էության որևէ ձևակերպում համենայն դեպս ես չեմ հանդիպել ոչ միջպետական հարաբերություններում, ոչ միջազգային հարթակներում, ընդամենը առանձին կազմակերպությունների որոշ հայտարարություններ, այդ թվում նաև վերջերս Ֆրանսիայում մի խումբ քաղաքական գործիչներ էին դիմել Ադրբեջանին 2024 թվականի Փարիզի Օլիմպիական խաղերի զրկելու համար Արցախում էթնիկ զտում իրականացնելու համար, բայց այս ընդամենը մասնավոր կամ առանձին դեպքեր են։ Լայն առումով ըստ էության Արցախի պայմանական ասված քեյսը այս պահին սառեցված վիճակում է, եւ կարծեք թե միջազգային խաղաղության պայքոչող պայմանագրից դուրս։ Այո, այո։ Եվ դատելով քաղաքական խոսույթը թե Ադրբեջանում, թե Հայաստանում, թե միջնորդը կամ նախկին միջնորդ պետությունների, կարելի է ենթադրել, որ խաղաղության պայմանագիրը Արցախին եւ արցախցիներին վերաբերող դրույթներ ամենայն հավանականությամբ չի ներառելու։ Եվ այստեղ ինչու եմ ես սրան հակված, որովհետև վերջերս Ադրբեջանի նախագահ իր հայտարարություններից մեկում հստակ նշեց, որ եթե հայերը ուզում են, որպեսզի անդրադարձ կատարվի Արցախից հեռացած մարդկանց, ապա պետք է նույն ձևով անդրադարձ կատարվի նաև այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի բռնագաղթվածներին։ Եվ սա ենթադրել է տալիս նաև դատելով այն հանգամանքից, որ Հայաստանի իշխանությունները այսօր բավականին կոշտ են արձագանքում Արցախի Հանրապետության
ինստիտուտների ձևավորմանը կամ գոյությանը Հայաստանի տարածքում կարելի է ենթադրել, որ սա երկկողմանի ինչ-որ համաձայնության արդյունքում խաղաղության պայմանագիրը չի ներառի ոչ Արցախահայության եւ ոչ էլ Հայաստանից հեռացած ադրբեջանցիների խնդիրները։ Բայց սա ընդամենը նախնական եզրակացություն է։ Մի կարևոր հանգամանք էլ չմոռանանք ավարտելուց առաջ։ Երևանում է Իրանի արտգործնախարարը։ Մենք միշտ Իրանի գործոնը չգիտեմ թերագնահատել ենք թե գերագնահատել ենք, բայց İran'ի արտգործնախարարը Երևան գալուց առաջ շատ կարևոր շփումներ է ունեցել Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարության հետ։ Ուր է գնում Իրանյան կորը այս ամեն ինչում։ Արա, ես դա եմ ուզում ճշտել ձերով։ Այստեղ Իրանը ունի հստակ շահ, եւ դա բազմիցս հայտարարվել է Իրանի տարբեր պաշտոնյաների կողմից եւ ամենաբարձր մակարդակներում, որ Իրանը շահագրգռված է որպեսի երրորդ պետություններ, ոչ տարածաշրջանային պետություններով, նկատի ունենալով արևմուտքին, մուտք չգործեն տարածաշրջան, եւ դատելով նաեւ Իրանի արտգործնախարարի հայտարարությունը Երևանում եւ ընդհանրապես վերջին շրջանի հայտարարությունները, կարելի ասել, որ Իրանը այս պահին փորձում է խաղաղության պայմանագրի կամ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացը տեղափոխել տարածաշրջանային հարթակ, խոսքը 3 գումարած 3 ձևաչափին է վերաբերվում, դրա մասին այսօր նաև Երևանում է խոսել Իրանի արտգործնախարարը։ Սա Իրանի համար բավականին լուրջ նպատակ է այս պահին, այն իմաստով, որ Իրանը այսօր արդեն կարելի ասել վերադարձել է որպես միջազգային խաղացող, տարածաշրջանում իր դիրքերը ամրապնդելով մասնակցություն ունի կամ առնվազն պասիվ մասնակցություն ունի միջազգային տարբեր կոնֆլիկտներում, նկատի ունեմ իր համակրանքը արտահայտելով այս կամ այն կերպ աջակցելով մասնավորապես Գազայի հատվածին, Համասի գործողություններին, Հզբոլահին, Յեմենի հուսիտներին, եւ այստեղ նկատելի արդեն Իրանը որպես միջազգային խաղացող դառնալու հայտ է ներկայացրել, եւ Իրանի համար կարևորագույն խնդիրը հենց իր սահմանների շուրջ իր համար ձևավորել կանխատեսելի միջավայր, որպեսի պայմաններում հնարավորություն կունենա շատ ավելի լայն մասշտաբային, այսպես պայմանական ասած, խաղ խաղալ համաշխարհային ասպարեզում։ Սա ըստ էության Իրանի համար այս պահին գլխավոր նպատակներից մեկն է, եւ այս տարածաշրջանային կարևոր այցելությունները, մասնակցությունները տարբեր պետություններում, Եվրազեսի հետ ազատ արևմտյան ստանդարտ, այո, հատկապես այս պայմանագիրը ըստ էության Իրանին թույլ է տալիս հատկապես Հայաստանի միջոցով կապվել ամբողջ Եվրասիական տնտեսական միության հետ, ինչը կոմունիկացիոն նաև ռազմավարական լուրջ, այսպես ասենք, առաջընթաց է Իրանի ներկայիս քաղաքականության համար։ Այսքան շնորհակալություն, որ եկար։ Ես շնորհակալ եմ։